ունենալ։ Կեցցե բարգավաճ Հայաստան։ Իմանա պետք է իր ընտանիքի պես, իր կոլեկտիվի պես մտածի, մտահոգ լինի, որտեւ իրեն ոչ մեկը չի խնդրում։ Քաղաքականության մեջ մտնել պետք է տարած լինի, իրա մեջ դա պետք է լինի, մարդ գումար կուտակելու, այլ բոլորդ էլ լավ գիտեք, տեղյակ եք, հեռուստաընկերությունից, թերթերից էլ լսելով էլ, որ այսօր հիմնական իմ նպատակը մեկն է, որ երկիրը ամուր լինի, մեր ծնողների, մեր ժողովրդի եւ մեր երեխաների ապագան պետք է տարած լինի, իրա մեջ դա պետք է լինի, մարդ պատասխանատվության տակ է մտել, անկախ ձայների քանակից, էլի ես ժողովրդի կողքին եմ լինելու։ Աստված ինձ հնարավորություն է տվել, էլի պիտանի պետք է լինեմ, օգտակար լինեմ։ Այսօր հիմնական իմ նպատակը մեկն է, որ երկիրը ամուր լինի, մեր ծնողների, մեր ժողովրդի եւ մեր երեխաների ապագան փայլուն լինի։ Ես դրա համար ծանրության տակ եմ մտել, պատասխանատվության տակ եմ մտել, անկախ ձայների քանակից, էլի ես ժողովրդի կողքին եմ լինելու։ Այն պահը, երբ որ ժողովուրդը ասեց, որ հեռախոսը անհասանելի է, ուրեմն նա իրավունք չունի պատգամավոր լինելու։ Իր մանդատը պետք է հանձնի, ով կարող է, ծանր է, դժվար է, ժողովրդի հոգսերով հոգա, նա էլ թող աշխատի, ժողովրդի հաշվին մանդատ գրպանը չեն դնում։